Բարև ձեզ, ես Տիգրանն եմ Գասպարյան, Yandex Հայաստան եւ Վրաստան ջար տնօրենը, եւ այսօր մենք կքննարկենք արդյոք Հայաստանը կարող է դառնալ տեխնոլոգիահեն տնտեսություն։ Մենք կքննարկենք այս հիանալի եւ հետաքրքիր հարցը իմ գործընկեր պարոն Տիգրան Ջրբաշյանի հետ, ամերախորհրդատվականի ղեկավար։ Բարև ձեզ։ Պարոն Ջրբաշյան, սկսենք երևի թե R&D-ից, ինչքանով մենք գիտենք Հայաստանում ինվեստմենտները ուղղված դեպի R&D բավականին ցածր են, եթե համեմատենք համեմատելի երկրների եւ զարգացող երկրների հետ, ո՞րն են դրա պատճառները։ Առաջի հերթին երևի մենք պետք է սկսենք նրանից, որ կարողանանք սահմանել ինչ բան է R&D-ն, որտեղ դա բավական բարդ խնդիր է, թե սահմանումը որպես իրավական կատեգորիա, թե գործնեության տեսակը որպես այդպիսին, թե R&D-ն ընդհանրապես որպես տարբեր նոր գիտելիքի ստեղծման, տարբեր փուլերը նկարագրող մի հատ ֆենոմեն։ Ասեմ, որ այդ խնդիրը մենակ Հայաստանում չի, մենք իրականում այդպիսի խնդրին բախվում են մեծ մասը աշխարհի երկրներին, փորձելով սահմանել ինչ բան է R&D-ն։ Հետապես առաջինը մենք պետք է տեղից սկսենք, հասկանանք, որ R&D-ն իր մեջ ներառում է ինչպես զուտ գիտական արդյունքը, որը մշակվում է եւ նպատակ ունի համամարտկային գիտելիքը ավելացնել, որը արտահայտվում է տարբեր տիպի հոդվածներով, կոնֆերանսների ելույթներով, սակայն R&D-ն դրանով չի եզրափակվում։ R&D-ի մեջ մտնում է նաև այն բոլոր մշակումները, որոնք հանդիսանում են արդեն կոնկրետ որոշակի ծառայությունների կամ պրոդուկտների նախատիպեր, պրոտոտիպեր, եւ դրա հիմքով գնում են արդեն այդ արդյունքը դառնում է տարբեր տիպի կոմերցիոն արդյունքները, իդեմս տարբեր ստարտափերի, տարբեր տիպի տեխնոլոգիական զարգացումների, դրանք նույնպես հանդիսանում են R&D-ներ։ Դա համար այդ R&D շարքը բավական մեծ է։ Կարծում եմ մենք ունենք առաջին հերթին այդ խնդիրը սահմանման, երկրորդը հաշվառման խնդիրը ունենք, որտեղ շատ հաճախ R&D չեն հաշվառվում այն բոլոր զարգացումները, որոնք աշխարհում ընդունված է ներառել R&D-ի մեջ, միաժամանակ R&D-ում հաշվառվում են շատ հաճախ այն սահմանումները, այն գործառույթները, որոնք R&D չեն հանդիսանում, հա։ Օրինակ մասնավորապես տարբեր ընկերությունների կողմից իրականացված մարքեթինգային հետազոտությունները կամ նպատակ են տարբեր տիպի արշավների մոնիտորինգային արդյունքների գնահատումը եւ այլն, այդ որպես կանոն R&D չի հանդիսանում։ Հետապես մենք պետք է ճիշտ հասկանանք R&D-ն ինչ է, հետապես առաջինը սահմանումը, երկրորդը հաշվառումը, երրորդը կարծում եմ, որ մեր տնտեսության կառուցվածքը, որը հիմնականում եղել է ավելի շատ էքստրակտիվ տարբերակի վրա, փորձելով մաքսիմալ կորզել թե բնությունից, թե առևտրային հարաբերություններից, չի նպաստել նրա համար, որ մենք R&D մեծ ծավալ ունենանք եւ պահանջարկ ունենանք։ Մենք ավելի շատ R&D-ին այսօր հաշվարկը ելնում է իներցիոն մոդելից, սովետական միության գիտության վրա ծախսվող միջոցները եւ այն կառույցները, որոնք ձևավորվել էին սովետական միության ժամանակ, իրանք իներցիոն իրենց կյանքը դեռ շարունակում են, չնայած այնտեղ արդեն գոյանում են որոշ տեղեր այն ադամանդները, որոնք ապագա մեր R&D ենթակառուցվածքի գաղափարն է ստեղծվելու։ Հետապես այո, մենք գտնվում ենք անցումային փուլում, մեր տնտեսությունն է գտնվում անցումային փուլում, մեր երկիրն է գտնվում անցումային փուլում եւ կարծում եմ, որ այդ փուլը արդեն դարել է այսօրական խնդիր, մենք այսօր ունենք այդ խնդիրը հասկանալու, թե մեր ապագա տնտեսությունը ինչ տեսք է ունենալու եւ ինչ դեր են խաղալու եւ ստեղ R&D-ի մասնաբաժինը շատ կարեւոր է։ Ես համաձայն եմ ու ինձ թվում է այստեղ կարևոր միֆերից մեկը նա է, որ միշտ գտնում են թե խնդիրներից մեկը ֆինանսավորման խնդիրն է, որի հետ ես համաձայն չեմ ու գտնում եմ, որ կառուցվածքային մեր հայ-տեխ տնտեսության կառուցվածքն է խնդիրը ու այդ outsource based մոդելը ինքը այլևս չի աշխատում եւ հիմա հարց, մենք այդ մոդելից ձևափոխումը դեպի այլ մոդել, որը միտված կլինի նորարարությանը, R&D զարգացմանը, ինչպես պետք է փոփոխությունը կայացվի։ Դա ռազմավարական փոփոխություններ պետք է լինեն, то есть պետական քաղաքականության մշակման, զարգացման եւ իմպլեմենտացիայի խնդիրը, թե դա նաեւ մասնավոր հատվածի դերն է
ու մասնավորապես մեծ էկոհամակարգերի զարգացման դերն է ավելի շատ այդտեղ։ Երկուսն էլ միաժամանակ երբևիցե նմանատիպ առանցքային եւ շրջադարձային փոփոխությունները չեն իրականացվում վերևից ներքև կամ ներքևից վերև, նրանք իրականացնում են միաժամանակ եւ ասեմ, որ այսօրվա ֆորումի քննարկման թեմաներից մեկը եւ ելույթներից մի քանիսը նվիրված էին այդ հարցին։ Այստեղ խնդիրը ոչ թե այս կամ այն, հա, վերևից ներքև թե ներքևից վերև, այլ հակառակը եւ վերևից ներքև եւ ներքևից վերև միաժամանակ։ Սա ժամանակակից ռազմավարական պլանավորման եւ ժամանակակից բարեփոխումների գիզակետն է, կարևորագույն էլեմենտն է եւ այս իմաստով շատ կարևոր է առաջին հերթին իհարկե պետական քաղաքականության համարժեք լինելը այս նոր մարտահրավերին, մասնավորապես մենք արդեն մի մեծ կոնսորցիումով արդեն բավական ժամանակ է մոտ համարյա 1 տարի է մշակում ենք Հայաստանի բարձր տեխնոլոգիաների ռազմավարական փաստաթուղթը, որը համարյա արդեն ավարտին է մոտենում եւ առաջիկա ամիսների ընթացքում կդրվի շրջանառության մեջ եւ մյուս կողմից նաեւ պետք է նշել, որ այսօր մասնավոր բիզնեսը, մասնավոր ընկերությունները տեսնելով նմանատիպ մարտահրավերներ, երբ որ տրադիցիոն այն մոդելը, որը ձևավորվել էր վերջի 20 տարիների ընթացքում հիմնված outsourcing-ի հիման վրա կամ կոնտրակտներով, ծրագրերով ինչ որ գործողություններ անելու վրա, իրանք էլ են զգում դրա անհրաժեշտությունը։ Հետապես process-ը գնում է երկկողմանի, սակայն շատ բարդ հարց է, թե ինչպես այդ փոփոխությունը իրականացնել։ Մենք ռազմավարության մեջ ֆիքսել ենք բավական մեծ եւ ամբիցիոզ խնդիր, չնայած այդ ամբիցիոզ խնդրի տակ բավական մեծ վերլուծական աշխատանք են դրվել, որը իրականացրել ենք արտվերջի մոտ 1 տարվա ընթացքում, փորձելով հասկանալ որտեղ են այն հնարավորությունները, որոնք Հայաստանը կարող է օգտագործել, փորձելով հասնել։ Եվ այդ համար կարծում ենք, որ այդ ամբիցիոզ տեսլականը, որը ձևակերպել ենք, ինքը բավական հասանելի է։ Իսկ ինչպիսին է տեսլականը, Հայաստանը փորձել դիրքավորել որպես deep tech R&D hub համաշխարհային մակարդակի մշակումների եւ արդյունք ստեղծելու Հայաստանում, այդ թվում նաեւ հաշվի առնելով մուլտինացիոնալ ընկերությունները եւ նաեւ սեփական էկոհամակարգը։ Ինքը բավական լուրջ խնդիր է դրված, դրա հիմքում ընկած են թե մեր հնարավոր արդյունքը տաղանդների մատակարարման տեսակետից կրթական ոլորտում, մասնավորապես STEM ոլորտում եւ STEM-ի մեջ հատուկ մոդուլների, թե մեր գիտական արդյունքները, որոնք սկսել են, ինչպես ես ասացի, կանադամաններ մեր գիտական ոլորտում, որոնց վրա պետք է կառուցել այդ մոդելը, թե իհարկե այն ենթակառուցվածքային ծրագրերը, որոնք իրականացվում են այսօր, մասնավորապես Firebird-ը կամ Elevate-ը կամ պետական համալսարանում առկա սուպեր համակարգիչը, այս բոլորը իրար հետ ստեղծում են մի հատ իրական իրավիճակ, որտեղ հնարավոր է հասնել, իհարկե, այլ եմ կրկնում, սա պահանջելու է մաքսիմալ կենտրոնացում մեր թե հանրային, թե մասնավոր ռեսուրսների։ Շատ լավ, ես իրականում կուզեի մենք փորձենք ավելի ֆոկուսավորված ֆիքսենք թե պետության, թե մասնավորի դերը։ Պետության տեսանկյունից եւ ռազմավարությունների տեսանկյունից միգուցե կարեւոր է նշել ոչ միայն նա ինչ պետքա պետությունը անի, այլ նաեւ նա ինչ պետությունը չպետք է անի, որը կարեւոր տենց լայն կլինի, թե ինչ պետք է չանի պետությունը։ Ես կարծում եմ, որ ընդհանրապես ոչ միայն պետության դեպքում, այլ ընդհանրապես ռազմավարական կառավարումը, ռազմավարական պլանավորումը ենթադրում է միշտ պատասխանել այդ հարցին ինչ պետքա չարվի, որովհետև եթե դու չես կարողանում ծանոթանալով այս կամ այն ռազմավարական փաստաթղթին պատասխանել հարցին, իսկ ինչը պետք է չարվի, դա նշանակում է, որ դա ռազմավարություն չի, դա կենաց է։ Ուզում ենք լինել ամեն ինչ ուզում ենք ունենալ, ուզում ենք ամեն ինչ ստանալ, ուզում ենք լինել առողջ, ուզում ենք լինել հարուստ, եւ դա ցանկություն է, դա ավելի շատ կենաց է։ Այն դեպքում, երբ որ դու կարողանում ես հստակ հիմնավորես ինչ ես անելու եւ հետեւապես ինչը չես անելու, այդ դեպքում դա դառնում է ռազմավարական փաստաթուղթ։ Եվ ըստ իմաստով շատ կարեւոր է, որ առաջին հերթին պետությունը պետքա կենտրոնացնի իր ռեսուրսները։
Մենք չպետք է զբաղվենք ամեն ինչով։ Մենք պետք է զբաղվենք այն ոլորտներում, որտեղ մենք ունենք մաքսիմալ էֆեկտիվ օգտագործելու, եկեք չմոռանանք, որ պետությունը որպես հանրային ինստիտուտ օգտագործում է մեր հարկատուների վճարած փողը։ Հետապես այդ գումարի արդյունավետ օգտագործումը հանդիսանում է կարևորագույն էլեմենտ։ Հետապես պետական հանրային ֆինանսները պետք է հոսեն այնտեղ, որտեղ իրենք կարող են ստեղծել մաքսիմալ արդյունք։ Այդ իմաստով շատ կարևոր է այդ ռազմավարական պլանավորման ընթացքում հստակ հասկանալ կենտրոնացումը։ Հետապես մեզ ընդհանրապես ոչ թե STEM է պետք, որը կլինի ընդհանրապես մենք պատրաստում ենք լավ ինժեներներ եւ դա է մեր խնդիրը, այլ մենք ուզում ենք պատրաստել այնպիսի ինժեներներ, որոնք կնպաստեն մեր այդ նպատակին հասնելուն։ Հետապես հստակ ոլորտներ, հստակ մոդուլներ, հստակ ծրագրեր շատ կարևոր է։ Սկսած ստեղից, վերջացրած, օրինակ մենք հիմա պետությունը իրականացնում տարբեր տիպի հակատոններ, ստարտափ ակսելերացիոն ծրագրեր, տարբեր միջոցառումներ արտաքին ռեսուրսների, մարդկային ռեսուրսների ներգրավման, ներուժ ծրագիր կա, տարբեր ծրագրեր են իրականացվում, որտեղ էլի բացակայում է այդ կենտրոնացման խնդիրը։ Հետապես շատ կարևոր է պետական միջոցները ուղղել կենտրոնացված ուղղությամբ։ Սա առաջինը։ Երկրորդը, պետությունը ունի կարևորագույն խնդիր ստեղծելու այն խաղի կանոնները, որոնք նպաստում են արդյունավետ եւ մրցունակ առաջարկների հայտ գալուն։ Հետապես այդտեղ կա մի քանի պրոյեկտներ, որոնց մասին կարող ենք խոսանք, դա օրինակ գիտության ֆինանսավորումն է, որտեղ գիտությունը այն ոլորտն է, որ ծնում է արդյունք, կոմերցիոն արդյունք, բայց ինքը իրանով չի հանդիսանում ինքնաբավ, ինքը չի կարող իրեն ծածկել, մինչև որ գիտությունը չի վերածվում արդեն կոնկրետ կոմերցիոն R&D եւ կոմերցիոն պրոյեկտ։ Հետապես այդտեղ շատ կարեւոր է գիտության ֆինանսավորման եւ գիտության օժանդակությունը։ Ակնհայտ է, որ ստարտափ համակարգերը որպես կանոն աճում են այն դեպքում, երբ որ պետական միջամտություն կա, ինչպիսին է օրինակ հիմնադրամների հիմնադրամ, ներդրումային հիմնադրամների համար ստեղծել բարենպաստ պայմաններ Հայաստանում աշխատելու հետ, պետության կողմից բավական մեծ քանակով միջոցառումների անհրաժեշտություն կա։ Պարոն Ջրբեշյան, իսկ եթե ասենց հիմնական մեսեջներից դեպի մասնավոր, միգուցե նաև պետության աջակցության ծրագրերի ֆոկուսը պետք է ինչ-որ կերպ լինի։ Այսինքն մենք միգուցե պետք է որոշում կայացնենք, որ support անենք, աջակցենք չեմպիոններին եւ ինչ որ կրիտերիա չափանիշ լինի այդ չեմպիոնների եւ նաեւ մյուս կողմից թույլ տանք, որպեսզի լուզերները իրենք լքեն դաշտը։ Դե Շումպետերի հայտնի տեսությունը, որը վերաբերում է creative disruption, ինքը իրականում նրա մասին է, որ երբ որ տնտեսությունը ունի այդպիսի միջավայր, երբ որ այն ով որ ստեղծագործում է, ով որ համեմատաբար առավելություն է ստանում, ինքը պետքա դառնա հաղթող, իսկ այն ով որ չի գնում այդ ճանապարհով, ինքը դառնում է կորցնող։ Եվ այդ կորցնելու ինստիտուտը նույնպես շատ կարևոր է։ Գիտեք, մենք իրականում մեր ձեռնարկատիրության հոգին շատ հաճախ չի ենթադրում բիզնեսից դուրս գալու հնարավորություն, բիզնեսը սխալվելու հնարավորություն մենք չենք ենթադրում։ Իսկ ես կարծում եմ, որ սխալվելու միջավայրը դա այն միջավայրն է, որը ստեղծում է ինովացիա, ստեղծում է R&D, ստեղծում է զարգացում։ Հետապես պետությունը պետք է ստեղծի պայմաններ, երբ որ սխալվելը դա նորմալ է, սխալվելուց մարդիկ կարողանան սխալների վրա ձևավորեն այն դասը, որը հետագայում կբերի հաջողության։ Երբ որ Էդիսոնին հարցրեցին, երբ որ ինքը 10,000-րդ անգամ իր հերթական լամպը վառվեց, որովհետև սխալ էր կամ ճիշտ չէր կառուցել, ասեց ինչ եք անում 10,000 լամպ եք վառել արդեն, ասես չէ, ես 10,000 անգամ հասկացել եմ 10,000-րդ անգամ, սկսել եմ հասկանալ, թե ինչ պետք է անել, որ լամպը չվառվի։ Այդ դա ուզում եմ մեր միջավայրում լինի։ Մենք պետք է հասկանանք, որ ինովացիան, R&D-ն, նորարարությունը ինքը Աստծո կողմից չի տրվում, ինքը միջավայր է, որը ծնում է նմանատիպ արդյունքներ։ Իսկ այդ միջավայրը դա սխալվելու միջավայրն է։ Շատ լավ, դառնում է, որ պետությունը, ես սենց եմ ֆիքսում, պետք է առաջինը խաղի կանոնները որոշի եւ թիրախավորված աջակցություն ունենա
Եվ երևի թե ամենակարևոր ներդրումը պետության կարա տալ տալանտի, մարդկային կապիտալի զարգացման, ենթակառուցվածքների եւ գիտության։ Իսկ մասնավորի տեսանկյունից մենք որտեղ ենք տեսնում այդ պոտենցիալը, արդյոք միգուցե էկոհամակարգերը եւ այդ էկոհամակարգային զարգացումն է այն ամենամեծ պոտենցիալ ունեցող ուղղությունը։ Ես կարծում եմ մասնավորի իմաստով կարևորագույն մոտիվացիան շահույթի մաքսիմիզացիան է։ Եվ եթե մենք փորձում ենք այդտեղ այլ մոտիվացիայի տրամաբանություն դնենք, մենք կարծավոք սրտի ստեղծում ենք շատ հիվանդ համակարգ։ Մենք կարծում ենք պետք է հստակ լինի, որ այն ով արագ է վազում, այն ով հաջողություն է հասնում, այն ով պրոդուկտ է տալի եւ արդյունք է տալի, նա ավելի մեծ շահույթ է ստանում եւ ավելի մեծ հաջողության է հասնում։ Երևի այս է ամենակարևորն է եւ հետեւաբար տեսեք ինչ է կատարվում այսօր մեր IT, IT ոլորտներում, հա։ Այսօր այն ստանդարտ մոդելը, որը outsourcing-ի վրա էր, սկսում է չաշխատել մի քանի պատճառներով։ Առաջին հերթին, որտեվ դեմոգրաֆիկ վիճակը երկրում ենթադրում է, որ մեր հասարակությունը ծերանում է, ինչը նշանակում է, որ աշխատանքային ռեսուրսներ չեն գալիս շուկա, ինչը ենթադրում է, որ աշխատանքային ռեսուրսների արժեքը բարձրանալու է։ Եվ այստեղ կարելի է դա պայմանավորել մեր փոխարժեքի կայուն լինելով կամ ամրանալով դրամի, կարելի է տարբեր հիմնավորումներ բերել, բայց հիմքում ընկած է հետևյալը, որ մենք ավելի արագ ենք աշխատավարձը ստեղ ավելի արագ է աճելու, քան թե այն երկրներում, որտեղ ավելի երիտասարդ բնակչություն կա։ Սա առաջի կետը։ Կետ համար 2՝ տեխնոլոգիական զարգացումը։ Մենք միջև անգամ արհեստական բանականության հեղափոխությունը, որին մենք ականատես ենք մեր աչքի առաջ է լինում, անգամ միջև այդ աշխարհը գնում էր ավելի շատ no code վերսիային, երբ որ ծրագրավորումը որպես տրամաբանություն արդեն հիմքում չէր ընկած, երբ որ հասարակ ծրագիր գրելը չէր կարող լինել մրցակցային առավելություն։ Հետապես այս ամբողջ process-ները իրանք ենթադրում էին, որ դու այդ outsourcing մոդելի վրա երկարաժամկետ մրցունակության լուրջ խնդիր ունես։ Հիմա հայտնվեց արհեստական բանականությունը, որ ընդհանրապես արագացրեց process-ները եւ բավական մեծ քանակով ընկերություններ, որտեղ աշխատում են բավական բարձր որակավորում եւ արտադրողականություն ունեցող մարդիկ, հա, դրանց քանակը մոտավորապես 20-25000 հոգի մարդ այսօր այդ outsourcing մոդելի վրա էին աշխատում, իրանք հայտնվում են իրավիճակում, երբ որ իրանց ընկերությունները ավելացված արժեքի ստեղծելու իմաստով գտնվում են ճգնաժամի մեջ։ Իրանք կամ պետք է իրենց բոլոր գործառույթները տեղափոխեն Հայաստանից դուրս, դա լավագույն տարբերակն է, իսկ վատագույն տարբերակով արհեստական բանականությունը ընդհանրապես կվերափոխի այդ ոլորտը։ Հետապես շատ կարևոր է այստեղ, որ մասնավոր ընկերությունները այսօր շահույթի մաքսիմիզացիայի նպատակից ելնելով իրանք ներսում իրականացնում են շատ արագ փոփոխություններ։ Եթե մենք այսօր նայենք ընկերություններին, որոնք 3 տարի ինչ տեսք ունեին եւ ինչով էին զբաղված, այսօր այդ ընկերությունները արդեն զբաղվում են այլ բանով։ Հիմա այդտեղ շատ կարեւոր է, որ մենք ընկալենք, թե որտեղ են այդ ընկերությունները մրցունակ լինելու։ Ես կարծում եմ, ստեղ արհեստական բանականության մաքսիմալ օգտագործումը, մաքսիմալ պրոակտիվ լինելը, մանավանդ հաշվի առնելով, որ մենք ստանում ենք նմանատիպ հնարավորություն, ինչպիսին է այդ AI factory-ները, հա, մի քանիսը, որոնք կան եւ այդ factory-ների մասով մենք անգամ լավ չենք պատկերացնում, թե մենք ինչպիսի մեծ հզորություն ենք ստանում, հա։ Հայաստանը մեկ շնչի հաշվարկով, մեկ համախառն ներքին արդյունքի դոլարի հաշվարկով, մեր արտահանման ծավալների հաշվարկով, բոլոր հաշվարկներով, որոնք բերված են մեկ միավորի, Հայաստանը դառնում է top 3 երկրների մեջ է մտնում, անգամ առաջի փուլը իրականացնելուց հետո։ Հետապես մենք ստեղ ունենք մի հատ պատոհան հնարավորությունների, որտեղ ընկերությունները, եթե կարողանում են այդ ընդհանրապես համաշխարհային տրենդի, համաշխարհային սթրիմի մեջ արագ վերափոխվեն, իրանք հայտնվում են շատ հետաքրքիր մրցունակ իրավիճակում։ Ես կարծում եմ, որ ասեմ, իմ կանխատեսումը նա է, որ մենք առաջիկա 3 տարիների ընթացքում կարող ենք ականատես լինենք 1 կամ 2 միաեղջյուր ընկերությունների նոր ի հայտ գալուն Հայաստանին, ի հաշիվ այս ահռելի մեծ տրանսֆորմացիայի, որը աշխարհում գնում է։ Ինձ թվում է մեր մոտ լավ չի այդ պատկերացումը, թե ինչպես է այդ factory ստեղծված
առավելությունը մեր պետության եւ հասարակության համար value-ն, այդ value chain-ը ոնց է հասնելու value-ն դեպի Հայաստան եւ տեղ մի հատ հարց կա, թե արդյոք value-ն մնալու է Հայաստանում եւ Հայաստանին հասարակության, պետության, բիզնեսի համար է լինելու, թե մեծ technological company-ների մոտ է գեներացվելու այդ value-ն, հարց 1, եւ երկրորդը իրականում թվում է թե դա պարզ բանաձև է, որ մասնավոր ընկերությունները պետքա փորձեն իրենց շահույթը մեծացնեն եւ արտադրողականությունը աճեցնեն եւ դա բավականին երկարաժամկետ տեսանկար ունենան դրա շուրջ, բայց տպավորություն կա, որ Հայաստանում դա տենց չի եւ բիզնես այդ պրոգնոզի բանը բավականին ցածր է, ինչու են մասնավոր ընկերությունները տենց կարճաժամկետ պլանավորում անում եւ երկարաժամկետ արտադրողական աճի մասին չեն մտածում։ Ну առաջին հարցը արդյոք այդ բոլոր տվյալների կենտրոնների հզորությունները ինչքանով են նպաստելու եւ ինչքանով են իրանք մնալու արտահանման համար։ Այստեղ կարծում եմ երկու կոմպոնենտ կա։ Առաջի կոմպոնենտը նա է, որ երկիրը եւ պետությունը այդ պրոյեկտների շրջանակներում ստանում է բավական մեծ հզորություններ հաշվարկային, հա, որովհետեւ որ պայմանագիրը բաղկացած է դրանից, որ նաեւ պետությունը պետք է հանդիսանա որոշակի ծավալի գնորդը տվյալ ընկերություններից։ Հետապես պետությունը ունենում է բավական մեծ ծավալի հաշվողական հնարավորություն, որը անգամ ամենաիդեալական տիեզերական դեպքում ինքը ինքնուրույն չի կարողանալու մարսել, որտեղ այդքան պահանջարկ ինքը չունի պետությունը այսօր իր ներսում։ Հետապես այդ ռեսուրսը ինքը պետք օգտագործելու է նրա համար, որ ներդրում կատարի, բերելով Հայաստան ժամանակակից մեծ տեխնոլոգիական ընկերությունների R&D մասնաբաժինները եւ դրանով նպաստի թե R&D զարգացմանը, թե կրթության զարգացմանը եւ դրանց շուրջ ձևավորվեն էկոհամակարգեր, ինչպես օրինակ եղավ, եթե քիհիշեք, վերջի 20 տարիների ընթացքում օրինակ National Instruments-ի փորձը, հա, որի շուրջ ձևավորվեց էկոհամակարգ փոքրիկ ընկերությունների եւ արդեն մենք խոսում ենք այսօր ինժեներական քաղաքի մասին որպես պրոյեկտի, որտեղ արդեն մենք կարողանում ենք այդ փոքրիկ ընկերությունները, արդեն ասեմ դες որ այդքան էլ փոքր չեն, իրանք սկսել են գեներացնել սեփական R&D, սեփական արդյունքներ։ Հետապես այդ process-ը կարծում եմ առաջնային է։ Երկրորդ խնդիրը, որը լուծում են այդ դատա կենտրոնները, դա հնարավորությունն է մեր հետազոտողներին, ես խոսում եմ սկզբից հետազոտողների մասին, որի հիման վրա հետո պետք է ձևավորվի մասնավոր բիզնեսը, մասնավոր հետաքրքրությունը, բայց հետազոտողները ստանում են հասանելիություն ահռելի մեծ հաշվողական հնարավորությունների։ Եվ այդտեղ մենք կարող ենք այսօր, գիտեք ինչ, այդ հեղափոխությունը, որը այսօր տարածվում է AI-ի դեպքում, մենք դեռ ամենասկզբում ենք գտնվում դրա։ Ինքը մտնելու է բոլոր ոլորտներ, սկսած ժուրնալիստիկայի, հա, TV-ի, վերջացրած դեղերի արտադրությունից, կինոյից, երաժշտությունից, ինքը մեր աշխարհի մեջ մտնելու է մեծ ծավալով։ Հետապես այստեղ opportunity տեսակետից ամենամեծ հնարավորություններն են այս մոդելների մշակման, մոդելների կրթման, machine learning-ի, դատայի մշակման հետ կապված ամենամեծ հնարավորություններն են, մանավանդ որոնք բացի հաշվողական հզորություններից այլ ներդրումներ չեն պահանջում։ Սա նաև Հայաստանի համար շատ հետաքրքիր հեղափոխություն է, որի տարբերություն մեծ այլ պատմական հեղափոխությունների կապիտալ ինտենսիվ չի ինքը։ Ինքը ենթադրում է, որ այդ միայն հաշվողական հզորություն ունենալով դու կարող ես այդ հեղափոխությանը կարևոր մասնակից լինես։ Սա նույնպես շատ կարևոր է։ Հետապես այստեղ է դերակատարումը այդ Firebird-ի եւ նմանատիպ պրոյեկտների, հա, որը տալիս են մեծ հաշվողական հզորություն, անգնահատելի է այդպիսի թռիչքային փոփոխության մեջ տեխնոլոգիական ոլորտում։ Հիմա ինչի մենք ընկերությունները դեռ պատրաստ չեն եւ տեղ պարոն Ջրբաշյան կարճ փորձենք ֆիքսենք թե արդյոք իրանք պատրաստ են այդ հեղափոխությանը մեր մասնավոր հատվածը։ Դրան եմ ուզում ասել։ Այո, եւ վերջնացնելով 3-5 հիմնական փոփոխություններ, որ մենք պետք է անենք, որպես հասարակություն, մասնավոր պետություն, բոլորս իրար հետ։
Դե որպես մասնավոր ընկերությունների մասով ինչի մենք երկար չենք պլանավորել, որովհետև իրականում աշխարհում դա ընդհանուր տրենդ է, այսպիսի դինամիկ եւ փոփոխող աշխարհում շատ դժվար է մասնավորին բերել երկար պլանավորման դաշտ, երբ որ ամեն ինչ շուրջը փոխվում է եւ դա ժամանակակից ռազմավարական պլանավորման հիմնական մարտահրավերից է։ Դրա մասին էլ ասեմ այսօրվա ֆորումին խոսացվում էր, դրա մասին, որ դու պետք է լինես շատ ադապտիվ եւ ճկուն եւ դու պետք է ամեն անգամ ռազմավարությունը վերադառնաս, տեսնես ինչ պետք է փոխել եւ այդ ունակությունը մենք չունենք։ Մենք դեռ ռազմավարությունը պատկերացնում ենք որպես այնց Մովսեսի կողմից տրված պատվիրաններ, որոնք պատի վրա պետք է գրենք եւ ամբողջ մեր կյանքի ընթացքում իրականացնենք, որին ոչ աշխարհն է պատրաստ, ոչ էլ մասնավորն է պատրաստ։ Հիմա ինչ կարևոր 3-5, 3 երևի ավելի ճիշտ է փորձել էլի մենք էլ կենտրոնացնենք, որ ճիշտ լինեն։ Ես կարծում եմ մի քանի կարևոր էլեմենտներ կան։ Կարևորը այն է, որ այս հեղափոխության հիմքում մնում է մարդը։ Եվ հիմնական ներդրումները պետք է լինեն մեր մարդկային ռեսուրսի վրա, որը պետք է ապահովի նմանատիպ փոփոխություն։ Սա կարևորագույն էլեմենտն է եւ եթե մեր բարձրագույն կրթական ոլորտը չընթարկվի լրջագույն վերափոխումների եւ բարեփոխումների, մենք հաջողության չենք կարող հասնել, որտեղ ամբողջ կրթական համակարգը վերափոխման առաջ մանավանդ ասեմ, որ այս արհեստական բանականության ի հայտ գալը ելի ստեղծել է մի հատ ունիկալ հնարավորություն, որ դու գտնվելով Սարի գլխին դու կարող ես հասանելիություն ունենաս ամենաժամանակակից կրթական նյութերին եւ կրթական մատերիալներին։ Սա շատ լավ հնարավորություն է կրթական համակարգի բարեփոխման համար։ Սա առաջին։ Երկրորդը ակնհայտ է, որ երկիրը պետք է վերջը ձևավորի իր համար եւ պետական համակարգը եւ մասնավոր իր դիրքավորումը ընդհանրապես համաշխարհային տեխնոլոգիական ոլորտում։ Ով ենք մենք։ Մենք ինչով ենք ուզում զբաղվել։ Ես կարծում եմ, որ դրա պատասխանը տալիս է թե ռազմավարությունը, թե վերջի զարգացումները երկրում, որ մենք կենտրոնանում ենք որպես R&D hub։ Մենք հետազոտական կենտրոն ենք, մենք նպատակ չունենք արտադրել պրոդուկտ, մենք նպատակ ունենք վաճառել մեր գիտելիքը, հմտությունները, մեր հետազոտության արդյունքները, սա երկրորդը։ Երրորդը, որը նույնպես շատ կարևոր է, ինչքան կհաջողվի մեզ ապահովել միջազգային ընկերությունների կողմից Հայաստանը որպես այդպիսի կենտրոն դիտելու խնդիրը։ Դա շատ կարևոր է թե մեր արտաքին տնտեսական հարաբերությունները, մեր միջազգային իրավահարաբերությունները, որտեղ մենակ այն դեպքում, երբ որ դու ոչ թե կլինես իզոլացված որպես առանձին կղզի, այլ դու կլինես բաց եւ աշխարհակնկալի քո հետ համագործակցությունը որպես շահավետ եւ կուզենա քո հետ աշխատել, սա էլ երրորդ կետն է։ Եթե ես բաժանեի 3 կետի, ես կդնեի այս 3 կետը, առաջինը դա մարդկային կապիտալն է, երկրորդը դա R&D hub-ի կոնցեպտը, որը թիրախավորում եւ երրորդը դա միջազգային ընկերությունների կողմից մեծ տեսնելը որպես այդպեսին։ Շատ շնորհակալություն, պարոն Ջուրբաշ։ Շնորհակալություն։